Women's Club-ի հյուրերն են այսօր Red Invest Group ընկերության ներկայացուցիչները։ Մեր ծափարությունները ձեզ։ Խնդրում եմ ներկայացեք եւ պատմեք մեզ ինչ է Red Invest Group-ը, ինչ գործունեություն է ծավալում Հայաստանում Red Invest Group-ը, հարցերը արդեն ընթացքում։ Մեր ընկերությունը շուրջ 8 տարի է, ինչ անշարժ գույքի ոլորտում է, եւ վերջին 2-ից 3 տարիները հատկապես ավելի կենտրոնացել է առաջնային շուկայի վրա։ Մենք առաջարկում ենք մենակարաներ կառուցապատողից, վերջի մենակ շուրջ 2 տարում վաճառել ենք մոտ 2000 բնակարան, ունեցել ենք 7 ավարտված պրոյեկտ, այս պահին ունենք 10 ընթացիկ պրոյեկտ։ 2000 բնակարան Երևանում։ Այո, 2 տարվա մեջ։ 2 տարվա մեջ։ Այն որ ասում են ժողովրդի ձեռը փող չկա, այդ դեռ չի ասում։ 2000 բնակարանը կարծում մեծ թիվ է։ Մեծ, չի՞։ Մեծ է։ Լսա 2000։ 2000։ Ընդդեմաս։ Լավ, դա արդեն վաճառել եք։ Բայց հիմա նաև ունեք վաճառքի։ Այդ դրա մասին ցանկալի է խոսենք։ Ես գիտեմ, որ ունեք թաղամասեր, հա, պատրաստի, ում հետ եք համագործակցում, եւ իհարկե հիմա մարդկանց հետաքրքրում է, ահա, եթե այդքան վաճառել են, ուրեմն մի բան կա, ուրեմն լավն են։ Մեր պրոյեկտերից մեկից խոսեմ, Bridgeune, որը բացառիկ պրոյեկտ է, առաջինից մեկն է, որ ունի BMS համակարգ շենքում, այսինքն ավտոմատացված կառավարվում է ամբողջ շենքի process-ները։ Մի քիչ ավելի բաց կասեք, ինչ է նշանակում BMS-ը։ Այո, այո, հետաքրքիր է, չէ՞։ Որտեղ է գտնվում Bridgeune, ասեմ, որ ոնչը դուրս եկավ, չզարմանաք, որովհետև բնակարան է ման գալիս, որպեսզի գնի։ Ես վստահ եմ, դուք կնվիրեք ինձ։ BMS-ը նշանակում է Building Management System, ինքը օգտվում է ավելի արդյունավետ կառավարել շենքը եւ զերծ մնալ կենցաղային տարբեր խնդիրներից։ Ամենապարզ օրինակը, երբ որ այսինքն ինքը լիազորն է, բայց էլեկտրականացված։ Շենքի լիազորն է։ Ավելին քան լիազորը շատ ֆունկցիաներ ունի։ Օրինակ, երբ որ վերելակը փչանում է, ինչ որ խնդիր ալինում, notification-ն է գնում համապատասխան համակարգչով, մասնագետը արա գնում սարքում, ու այն հավանականությունը, որ կարա բնակիչը գնա ու սխմի վերելակը, որ կանչի ու չաշխատի, ձգտում է 0-ի։ Օրինակ, սա ամենապարզ բաներից մեկն է, որ ունի BMS համակարգը։ Ճյուղում եք ինչ տոն ունեմ։ Մենք ջուր կգանք։ Էշենքն է։ Այո, այո, հիմա կարող ենք նայել էկրանին, շենքը գտնվում է Դավթաշենում, հենց առանցքով Դավթաշենի կամրջին։ Մի պատուանը նայմա Արագած սարի, մի պատուան Արարատին, Արարատին կամուրջին, այսինքն Մեկ է Դավիթ Հաշանի կամուրջին։ Այո, այո, ինչպես իր անունը Bridgeune։ Լավ, ինչով է հագեցված թաղամասը, դա էլ ասեք։ Թաղամասը ունի բացօթյա լողավազան, ունի խաղահրապարակ եւ մանկական եւ սպորտային խաղահրապարակ, ունի բարբեկյու հատված, որ բնակիչները կարող են խորոված այո պատրաստել, եւ շատ կարեւոր է նշել, որ թաղամասը ունի էլեկտրական մեքենաների համար լիցքավորելու կայան։ Էլեկտրական փոքր բան է, իդեպ, բայց մինչև այս պահը շուկայում առաջինն է, էլի այդ ներդրումը, որ արել է, ու հենց էլեկտրական մեքենաների, ունենք, եթե դուք քշեք Tesla, կարող եք լիցքավորել հենց ձեր բակում։ Թաղամասում կա խաղահրապարակ բացօթյա եւ կա սենյակ, խաղասենյակ կա։ Լավ, հասկացա։ Մենք խոսացինք Bridgeview-ից, բայց Արկադայից չխոսեցինք։ Արկադաները դա Գրիբոյեդովի վրա է, չէ՞, ինչքան հասկացա։ Մենք ցանոթ ենք։ Ցանոթ ենք։ Բարեկեցաբ։ Արկադայի մասնագետը դուք եք։ Այո, այո, վաճառքի բարեկեցաբ։ Դուն Հովսեփանես։ Հաճելի է։ Ահա, գուզեմ ներգրավեմ ձեզ մեր ամենախոշոր գործընկերոջ Arcada Construction-ի գողմից գարցվող Գրիբոյեդով պարկը, որ պրեմիում կլասի համալիր է։ Ամեն ինչը պրեմիում դասը։ Այո, այո, գտնվում է Արաբիրում։ Ուրեմն ինքը 6 շենքից է պահանջում 800 բնակարանից, որ գարձվում է 2.3 հեկտար հողադարածքի վրա, որից 1 հեկտար IQ-ն է։ Դուք պատկերացրեք, IQ-ն ունենք, որ Գասկադի ճապով է, եթե ոչ ավելի մեծ։ Այնտեղ լինելու է խաղահարաբարակներ, ֆուտբոլի դաշտ, բասկետի դաշտ, գանանջ զոնա, սպոսայքի եւ բասկուղի, իհարկե, եւ լիքը ստադեղեր։ Բարձի ինչքան է։ Սպասարկման վճարը, հա, Արկադայում, ուրեմն Արկադայի շենքերում լինում են հիմնականում 200 դրամ քառակուսի մետրի համար։ Դրա մեջ բավականին ծառայություններ է մտնում, աղբանություն, մակրություն, լիֆտի սպասարկում, անվտանգությունը, լինելու է ծառայություն։ Այգեպանների փողը, որ 1 հեկտար այգին խնամելու են իհարկե։ Այնտեղ ունեցել ենք մենք 800 հատ բնակարան, այս բանը արկայա ընդամենը 70 հատ։ 730 բնակարան արդեն վաճառել ենք, այո։ Որտեղ 70, ընդեղ 69-ը, մի հատ տուն։ Դե եկել էիր։
Եկա փող էի գուզում։ Ես օր չեմ որ ես փող եմ ուզում։ Ոնց որ ես կարամ 5 տարի անվճար ռեկլամանեմ ձեր ցանկացած արկադան եւ բանը, չեք դա տուն։ Դու եթե ցերկ բերես արկադայից 5 տարի գարած համադրության փողը չվճարես։ Էդել մեր գոմից։ 5 տարի կարաս 200 դրամ չվճարես։ 200 դրամ չվճարես։ Կարագուսի մետրի համար 200 դրամ։ Կարագուսի մետրը վախենալու է արդեն։ Ինչ է, նայած կարագուսիանը ծրագրավորի տունը մեծ պետք է լինի, ուզեմ, ջուսեմ։ 730 բնակարան վաճառել եք արդեն, ես ոչ թե ձեզ եմ ուզում ծափարը, մեր ազգին էլի մի հատ ծափարենք ու չխափենք իրա, էլի։ Որտե՞ղ է օջախոսեր ազգին։ Իրականում շատ լավ է, որ հայերը չեն լքում Հայաստանը։ Ձեր շնորհիվ, մերսի շատ։ Շնորհակալ ենք։ Տուն տվեք։ Լավ, ես մեկ չկապա։ Ռոսեփ ջան, կա ինչ-որ մի բան, որ կուզենաք ավելացնեք։ Այո, կուզեմ փոխանցել գործընկերուս, որ ինքը ավելացնի։ Ողջունում եմ։ Ողջունում եմ։ Կուզեի տեղեկացնել, որ բնակարաններ ձեռք բերելու համար, ինչպես մեզ այցելել է Պոնչը, դուք նույնպես կարող եք այցելել։ Մեր հասցեն գտնվում է Թամանյան 1A հասցեում, Կասկադի հարևանությամբ, եւ որպիսի խնայենք ձեր թանկարժեք ժամանակը, կարող եք նախապես զանգահարել 098 908 908 հեռախոսի համարով, նախապես ժամ պայմանավորվել եւ այդ ժամին մոտենալ բնակարաններին ծանոթանալու համար։ Ինչպես նաեւ կարող եք այցելել մեր կայք redinvest.am, այնտեղ մեր բոլոր արկա բնակարանները իրենց գնային արժեքներով եւ բոլոր հարմարություններով ներկայացված են։ Եվ Instagram-յան հասցնել ասեք Redinvest Group։ Redinvest Group Instagram-ում, Facebook-ում, կայքում կարող են այցելել նախորոք, եթե գումար ունեն զանգահարել, եթե գումար ունեն նոր զանգահարել։ Կարող են զանգահարել, մենք հետ կզանգանք։ Լավն է։ Եղավ, շնորհակալություն։ Լավ, եւս մեկ անգամ ծափարենք Redinvest Group Premium դասի բնակարաններ, համեցեք, գնեք, վայելեք։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Արդեն մոտ 25 տարի ոլորտում հայտնի Կոմիտաս 7 հասցեում գտնվող Կաստորիա Ֆուրզ բնական մորթիներով մուշտակների սրահում ներկայացված են իտալական եւ հունական հանրահայտ բրենդերի մուշտակների լայն տեսականի։ Իդեպ նշեմ, որ Կաստորիա Ֆուրսի հիմնադիրը 90-ականների վերջերին առաջիններից էր, որ Հայաստանում ներկայացրեց եվրոպական հանրահայտ բրենդերի մուշտակների, գլխարկների, նաև կաշվե, գոտիների եւ ձեռնոցների լայն տեսականի։ Նախատոնական ամսում ողջ տեսականին ներկայացված է մինչեւ 50% զեղչով։ Վաու! Շտապեք։